Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Միջանցքը կարմիր գիծ է Հայաստանի համար, Ալ-Ջազիրայի հետ հարցազրույցում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով տարածաշրջանում ճանապարհների բացմանը։ Փաշինյանը կրկնել է Ռուսաստանի արտգործնախարարի բնորոշումը, թե ճանապարհները բացվելուց հետո պարզեցված ռեժիմ է գործելու։ Թե ինչ է նշանակում պարզեցված ռեժիմ, ոչ Լավրովը, ոչ Փաշինյանը, ոչ էլ Հայաստանի արտգործնախարարությունը դեռ չեն մանրամասնել։ Այնուամենայնիվ, Ազատությանը որոշ մանրամասներ հայտնի են դարձել հայ-ադրբեջանական ճանապարհների վերագործարկումից։ Ադրբեջանը Նախիջևանին կապող պարզեցված ռեժիմի մասին Լավրովի հայտարարությունից 5 օր անց էլ պաշտոնապես չի հստակեցվել, ինչ է այն նշանակում։ Ազատությանը սակայն որոշ տեղեկություններ են հայտնի դարձել ընթացող բանակցություններից։ Ըստ այդմ նախ ռուսաստանյան սահմանապահ ծառայությունն է ստուգելու Հայաստանի տարածք մտնող ադրբեջանական բեռներն ու ուղևորներին։ Հետո հայաստանյան մաքսային ծառայությունը, այնուհետև անցումն իրականացվելու է հայաստանյան հատուկ պահակախմբի ուղեկցությամբ, որի կազմում լինելու է ռուսաստանցի առնվազն 1 սպա։ Արդյոք նույն պայմաններն են գործելու ադրբեջանի տարածք մտնող հայաստանյան ուղևորների ու բեռների դեպքում, ըստ նույն աղբյուրների բանակցությունները շարունակվում են։ Այս մասին օրերս գրել էր նաև լրագրող Թաթուլ Հակոբյանը, ում տեղեկություններով Բաքուն դրել է ռուսական ուղեկալի պահանջը։ Պաշտոնական Մոսկվան ու Երևանը տարբեր տեղեկություններ հրապարակեցին մոտ 10 օր առաջ Մոսկվայում կայացած փոխվարչապետեր Օվերչուկի, Գրիգորյանի եւ Մուստաֆաևի հանդիպումից հետո։ Ըստ Ռուսաստանի կառավարության, կողմերը մերձեցրել են մոտեցումները ավտոմոբիլային ու երկաթուղային ճանապարհներին, սահմանային, մաքսային եւ հսկողության այլ տեսակների հարցերի շուրջ։ Մինչդեռ Հայաստանի կառավարության հաղորդագրությամբ կողմերը հստակեցրել են մոտեցումները, թե որոնք են այդ մոտեցումները առ այսօր պաշտոնապես չի նշվում։ Ազատությունը դիմել է Հայաստանի արտգործնախարարություն, սակայն դեռ պատասխան չի ստացել։ Արդյոք նույն ռեժիմն է գործելու ադրբեջանի տարածքով դեպի Իրան ու Ռուսաստան գնացող ուղիների դեպքում։ Ադրբեջանի այդ ճանապարհների վերագործարկմանը ժամեր առաջ անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ալ-Ջազիրայի հետ հարցազրույցում հայտարարելով, թե միջանցքը կարմիր գիծ է Հայաստանի համար։ Is unacceptable for us, and it is red line for us because. Գիտեք, մեզ համար անընդունելի են այսպես կոչված միջանցքի մասին ձևակերպումները, և դա մեզ համար կարմիր գիծ է, քանի որ մեր տարածաշրջանում համաձայնի երակողմ հայտարարության, որի մասին նշեցի մեր խոսակցության սկզբում, մենք ունենք մեկ միջանցք, և դա Լաչինի միջանցքն է, որը կապում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին, բայց մեր երակողմ հայտարարության մեջ ունենք մեկ այլ դրույթ, որը հաղորդակցությունների բացման մասին է։ Նկատի ունեմ երկաթուղիներ, ճանապարհներ, և մենք պատրաստ ենք իրականում արդեն քննարկում ենք տարածաշրջանային հաղորդակցությունները բացելու հարցը։ Երկուստեք ինքնիշխանության և սահմանների անկախտելիության հարգանքի սկզբունքով։ With the respect of sovereignty and the laws of the country. Մինչ Հայաստանից շարունակում են պնդել միջանցքային տրամաբանությունը անընդունելի է, Ադրբեջանը շարունակում է խոսել Զանգեզուրի միջանցքի մասին և բացի այդ հայտարարում է Իրանի տարածքում տրանսպորտային հանգույց ստեղծելու մասին Հայաստանի սահմանից 5 կիլոմետր հարավ։ Տարածաշրջանում կոմունիկացիաների թեմաներով բանակցություններ վարող Ադրբեջանը միևնույն ժամանակ չի թաքցնում, որ Հայաստանը մեկուսացնելու խնդիր է դրել։ Նախագահ Իլհամ Ալիևն է որոշում Հայաստանի հետ բանակցությունների բովանդակությունն ու խաղաղության օրակարգը, ավելին նրա պահանջով բանակցային լեքսիկոնից հանվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտություն և կարգավիճակ եզրույցները, հայտարարել է Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Ռամիլ Յուսուբովը նաև հիշեցրել է, թե սահմանազատման հանձնաժողովների կազմի հաստատումից և առաջին հանդիպումից առաջ Հայաստանը ամիսներ շարունակ ժամանակ էր ձգում, խուսափելով բանակցություններից։ Նրա խոսքով հաջորդիվ Ադրբեջանը ուզում է բացել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, և Երևանը արդեն չի կարող խոչընդոտ ստեղծել դրա համար։ Յուսուբովի համոզմամբ Ալիևի դիվանագիտական վարպետության շնորհիվ Ադրբեջանը կարողացել է համաձայնության գալ մյուս հարևանի, Իրանի հետ։ Ալիևի նախաձեռնությամբ Իրանի հետ ստորագրված փոխմբռնման հուշագրի համաձայն Իրան-Հայաստան սահմանից 5 կիլոմետր հարավ կկառուցվի Արևելյան Զանգեզուրն ու Նախիջևանը իրար կապող նոր տրանսպորտային հանգույց։ Հայաստանի կառավարությունը կարծում է, որ նոր տրանսպորտային հանգույցի հարցում պետք է գերակա դիրք ունենա և թելադրի իր պայմանները, սակայն մեր նախագահը հայտարարել է,
որ այս տրանսպորտային հանգույցը շահագործման է հանձնվելու ընդամենը 5 կիլոմետր աշխարհագրական տարբերությամբ եւ Հայաստանը հերթական անգամ սխալվել է իր հաշվարկներում։ Ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյայի դիտարկմամբ վերջին շաբաթներին սահմանազատման եւ սահմանագծման հարցերով բանակցություններին Հայաստանի պաշտոնյաների մասնակցությունը ցույց է տալիս, որ հայկական կողմը գիտակցում է, փոխզիջումներ այլևս չեն լինելու։ Մենք հերթական անգամ կարող ենք մեկուսացնել Հայաստանին զրկելով գլոբալ նախագծերին մասնակցելու հնարավորությունից։ Սա Երևանի վերջին հնարավորությունն է եւ այս ծրագրերից դուրս մնալով նրանք կկործնեն սոցիալ-տնտեսական ճգնաժամից խուսափելու միակ հնարավորությունը։ Մինչ Ադրբեջանից կրկին հնչում են Զանգեզուրի միջանցքի մասին հայտարարություններ, պաշտոնական Երևանը վերահաստատել է, որ իր համար դա կարմիր գիծ է։ Ալ-Ջազիրային տված հարցազրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնավորապես ասել է. «Մեջբերում եմ, մենք ունենք մեկ միջանցք, եւ դա Լաչինի միջանցքն է, որը կապում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին»։ But we have another point in our trilateral Բայց մեր երակողմ հայտարարության մեջ ունենք մեկ այլ դրույթ, որը հաղորդակցությունների բացման մասին է։ Նկատի ունեմ երկաթուղիներ, ճանապարհներ եւ մենք պատրաստ ենք իրականում արդեն քննարկում ենք տարածաշրջանային հաղորդակցությունները բացելու հարցը։ Երկուստեք ինքնիշխանության եւ սահմանների անկախտելիության հարգանքի սկզբունքով։ Դեռ որքան են Ֆրանսիայի հրապարակում մնալու խորհրդարանական ընդդիմադիրների վրանները, հարցը գուցե այսօր երեկոյան պատասխան ստանա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով մայիսի 1-ից Երևանի ամենաբանուկ խաչմերուկներից մեկը փակ պահող ընդդիմադիրները ակնկալվում է, որ այսօր պետք է հայտարարեն իրենց հետագա քայլերի մասին։ Մինչ այդ ընդդիմության շարքերում խոսում էին մարտավարություն փոխելու անհրաժեշտության վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով արդեն ամիսուկ ես փոխոց դուրս եկած ընդդիմադիր ուժերը այսօր կհայտարարեն, ինչպես է դիմադրության շարժումը շարունակելու պայքարը։ Օրերս երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը արդյունավետ որակելով ընդդիմադիրների շարժումը հորդորել էր սպասել ընդդիմադիր առաջնորդներից Իշխան Սաղաթելյանի այսօրվա ելույթին։ Խոսում են վրանները Ֆրանսիայի հրապարակ։ Անցած շաբաթ են Սաղաթելյանն ասել, թե նոր մարտավարություն որդեգրելու խնդիր ունեն, մտածում են որոշ փոփոխությունների մասին, բայց փաղագծեր չեր բացել։ Անդիմադիր Հայաստան Դաշնքի պատգամավոր Գեղա Մանուկյանն ասում է՝ մի քիչ էր սպասեք, ակնարկելով չգիտի ինչ նկատի ուներ երրորդ նախագահը։ Նախորդ շաբաթներին ամեն օր ինչ որ նորություն է եղել։ Ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը, դուք չեք կարող արում։ Չէ, ես ընդհանրապես սիրում եմ իմ հայտարարություններն ասացնել մեկտաբանը։ Օրեր առաջ Իշխան Սաղաթելյանը Ազատության զրույցում ասել էր, թե վրանները հրապարակում պետք է շատանան, հիմա լրատվամիջոցներում լուրեր են շրջանառվում, թե հենց այսօր ընդդիմադիրները պատրաստվում են բացել Ֆրանսիայի հրապարակը, հավաքել վրանները, որտեղ փաստացի 1 ամսից ավելի մարդիկ են ապրում։ Վրանները ընդամենը գործիք են Ազատության զրույցում ասաց ընդդիմադիր պատգամավորը, հավելելով. դրան կարող են մի օր այս, մեկ օր այլ վայրում լինել։ Դա կարող է լինել Շահումյան հրապարակը, Գյումրի թատերական հրապարակը, Վանաձորի Արցախի հրապարակը, այն ամբողջ Հայաստանը մեր գործունեության դաշն է եւ այսպես ասեմ ամբողջը բերել, կենտրոնացնել վրանների վրա, կրկնում եմ, վրանները գործիքներից մեկն են եղել։ Կսպասենք ժամը 19:30-ին ավելի հանգամանալից քոսի, բայց կրկնում եմ, այսպես ասեմ, պաշտանմունք վրանը կեցավայրեր կամ Բողոքի գործողության մի դրվագ էր։ Դա կարող է վաղը լինել նստածույց Պաշտոնյան փողոցի վրա Թումանյան խաչմերուկ, որոշենք պատգամավորներ ունենանք կամ այցելության գնանք որևէ նախարարի պատասխանատվության կանչելու պարզաբանում ստանալու։ Սա բոլորը գործիքներ են։ Այդ գործիքները, որ դուք թվարկեցիք, արել եք մի քանի անգամ եւ ճանապարհ փակել եւ նախարարություններ այցելել եւ ահա ես ուզում եմ իմանալ այս 40 օրերի ընթացքում դուք կարծում եք, որ հասել եք ինչ որ մի կետի, որ հնարավոր է շարժմանը նոր շունչ տալ, թե ի վերջո դուք էլ եք եզրակացրել, որ գուցե մարդիկ հոգնել են եւ նահանջի տեղ կա։ Մայիսի 1-ից հետո անցնող շաբաթներին Այնքան լուսավոր նոր դեմքեր եմ տեսել։ Մայիսի 1-ով սկսված պայքարը եւ այսօրը չդադարող պայքարը եկավ ասելու, որ հայ ժողովրդի, Հայաստանի հասարակության մի կարևորագույն մասը դեմ է այն ամենին, ինչ որ իշխանությունը նախաձեռնել է։ Ի դեպ, այսօր առավոտյան ընդդիմադիրներն ահազանգեցին, որ մեքենա է երթևեկել վրաններից մեկի վրա։ Մանուկյանի խոսքով ոչ ոք չի դժուժել։ Վարորդիներ ոստիկանությունը բերման է ենթարկել, թե ով է նա եւ ինչու է վարել վրաների ուղղությամբ, առայժմ հայտնի չէ։
Ուկրաինայում պատերազմի 111-րդ օրն է։ Մարտերը շարունակվում են Դոնբասում, որտեղ ռուսական զորքերը Սևերոդոնեցկ քաղաքն են շրջափակել եւ առաջանում են Խարկովում։ Ուկրաինական պաշտոնական աղբյուրները խոստովանում են, Սևերոդոնեցկ քաղաքը գրեթե լիակատար շրջափակման մեջ է։ Ռոյտերսի տեղեկություններով այս մասին այսօր առավոտյան հայտնել է Լուգանսկի մարզային վարչակազմի ղեկավար Սերգեյ Գայդը, նշելով, որ ռուսական զորքերին հաջողվել է ոչնչացնել Սևերոդոնեցկը հարևան Լիսիչանսկին կապող 3 կամուրջներից վերջինը։ Այսպիսով ռուսական զորքերը կտրել են այն բոլոր ճանապարհները, որոնցով հնարավոր էր տարհանել քաղաքի բնակիչներին, Ուկրաինայից Պաշտոնյայի խոսքերն է մեջբերում Ройтерսը։ Триває 110-та доба героїчного протистояння української нації російському воєнному вторгненню. Ուկրաինայի գլխավոր штаբն իր գնահատականներում ավելի զգուշավոր է նշելով միայն, որ ռուսական զորքերն առայժմ միայն փորձում են շրջապատել Սևերոդոնեցկի մոտ կուտակված ուկրաինական զորքերը, միաժամանակ արևելքից շարունակելով քաղաքի գրոհը։ На Донецькому напрямку Окупанти здійснюють перегрупування підрозділів. Донецькі ուղությամբ զավթիչները վերախմբավորում են ուժերը, փորձելով շրջապատել Սևերոդոնեցկի եւ Լիսիչանսկ բնակավայրերի շրջանում գտնվող մեր ուժերը։ Բուն Սևերոդոնեցկում հակառակորդը շարունակում է գրոհել քաղաքի նկատմամբ ամբողջական վերահսկողություն սահմանելու նպատակով, հայտարարում է Ուկրաինայի գլխավոր շտաբի պաշտոնական ներկայացուցիչ Ալեքսանդր Շտուպունը։ Երկու շաբթի օրը պաշտոնական Կիևը տեղեկացրել էր, որ ուկրաինական ստորաբաժանումները դուրս են մղվել Սևերոդոնեցկի կենտրոնից եւ այժմ գտնվում են ազոտ գործարանի տարածքում։ Վաշինգտոնում գործող պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը, ամփոփելով վերջին 24 ժամերին ռազմիդաշտում ծավալվող իրադարձությունները, տեղեկացնում է, որ ուկրաինական ուժերը Խարկովի ուղությամբ եւս սկսել են նահանջել։ Խոսքը այն դիրքերի մասին է, որոնք ուկրաինացիներին հաջողվել էր հետ գրավել մայիսի կեսերին։ Ուկրաինայի նախագահի աշխատակ Ակազմի պաշտոնական ներկայացուցիչ Ալեքսեյ Արեստովիչը անուղակիորեն հաստատել է Խարկովի ուղությամբ նահանջի փաստը, նշելով, որ երկրի մեծությամբ երկրորդ քաղաքը մեջբերում կրկին հասանելի է ռուսական հրետանու հարվածների համար։ Ուկրաինայում պատերազմի սկզբից ի վեր զոհվել է 288 երեխա, 527-ը վիրավորվել։ Այս մասին հայտնում է այդ երկրի գլխավոր դատախազությունը։ ՄԱԿ-ի տվյալներով պատերազմի մեկնարկից ի վեր Ուկրաինայում 4300-ից ավելի խաղաղ բնակիչ է զոհվել։ Ուկրաինայի պատերազմի վերաբերյալ եւ օրվա այլ կարևոր նորությունները դիտեք մեկ տեսաշարով։ Ուկրաինայում շարունակվող դաժան պատերազմի պայմաններում, որը հազարավոր մարդկանց կյանք է խլում, ուկրաինացիները սովորում են նաև ծիծաղել այդ սարսափների վրա։ Անտոն Տիմոշենկոն կատակերգու ընկերների հետ ներկայացումներ է տալիս Կիևի ակումբներից մեկի նկուղում։ This is the only way. This is the only way to save your mental health in war, as I suppose, because I don't have money for a Կարծում եմ, սա պատերազմում հոգեկան առողջությունը փրկելու միակ միջոցն է, քանի որ ես փող չունեմ ֆսիխոթերապևտի համար, ասել է կատակերգու Տիմոշենկոն, հավելելով, թե տոմսի արժեքը 8-ից 10 դոլար է, շատ ավելի էժան է, քան հոգեբանական օգնության ծառայությունը։ Հանդիսատեսներից Յուլիա Շիտկոն ասել է, որ իրեն շատ ավելի լավ է զգացել, երբ մյուսների հետ ամբողջ դահլիճով բարձրաձայն ծիծաղում էին ներկայացման ժամանակ։ Associated Press-ը հիշեցնում է, որ Ուկրաինայի ամենահայտնի կատակերգուն հիմա երկրի նախագահն է։ Նախագահի պաշտոնում Վլադիմիր Զելենսկին ընտրվեց 2019 թվականի ընտրություններում։ Ժողովրդի ծառա կատակերգական հեռուստասերիալներից մեկում նա խաղում էր դպրոցի ուսուցչի դեր, ով հետո դառնում է երկրի ղեկավար։ Վլադիմիր Զելենսկին իսկապես դարձավ երկրի նախագահ։ Փետրվարի 24-ից հետո նա դարձել է պատերազմական ժամանակաշրջանի առաջնորդ։ Նրա ամենօրյա տեսաուղերձները հաճախ մռայլ են եւ ուժգին։ ՄԱԿ-ի պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը նախորդին հայտարարել է, որ ռուս-ուկրաինական պատերազմը բարձրացնում է պարենային գլոբալ ապահովությունը, բարձրացնելով սննդամթերքի գները եւ սպառնալով գալիք տարվա բերք ավակին։ Կազմակերպության գլխավոր տնօրեն Քյու Դոնգյուն, ելույթ ունենալով Հռոմում նախորդին բացված 170-րդ նստաշրջանում, ընդգծել է արկա հակամարտությունների ազդեցությունը պարենային ապրանքների գների եւ մատակարարումների շղթաների վրա։ The implication of the war in Ukraine
Ուկրաինայի պատերազմը եւ աշխարհի այլ հակամարտությունների ազդեցությունը պարենային գլոբալ անվտանգության վրա նախկինի պես պահանջում է մեր ամբողջական վերլուծությունը, տեխնիկական մոտեցումներ եւ համապատասխան գործողություններ։ Ուկրաինայի պատերազմը եւ այլ մարտահրավերներ նվազեցրել են պարենի անասնակերի եւ վառելիքի արտահանման ծավալները, ինչը հանգեցրել է պարենային ապրանքների գների հետագա բարձրացման եւ վտանգի տակ դրել 2023 թվականին բերքը, ասել է Քյու Դոնգյուն։ Հռոմում մեկնարկած պարենի և գյուղատնտեսության կազմակերպության խորհրդի նստաշրջանը շարունակվելու է 5 օր։ Թայլանդում թմրամիջոցների գործերով դատապարտված մոտավորապես 3000 կալանավորներ ազատ արձակվեցին այն բանից հետո, երբ իշխանությունները մարիխուանան դուրս հանեցին թմրանյութերի ցանկից։ Թայլանդը դարձավ Ասիայի առաջին երկիրը, որտեղ մարիխուանան այլևս թմրամիջոց չի համարվում։ Գյուղատնտեսությունը զարգացնելու նպատակով թույլատրվել է մարիխուանա աճեցնել, բայց ծխելը դեռ կարող է խախտել հանրային առողջության մասին օրենքը։ Այսօր որոշվելու է 2022 թվականի ֆուտբոլի աշխարհի առաջնությանը մասնակցող վերջին թիմը։ Կոստա Ռիկա-Նոր Զելանդիա խաղի հաղթողը կդառնա Քաթարում կայանալիք առաջնության 32-րդ մասնակիցը։ Քաթարը հյուրընկալեց նաև միջմայր ցամաքային պլեյ-օֆ խաղերը։ Նախորդին այստեղ Ավստրալիայի ֆուտբոլի հավաքականը նվաճեց աշխարհի առաջնությանը մասնակցելու նախավերջին ուղեգիրը։ Միջմայր ցամաքային պլեյ-օֆում նրանք խաղավերջի 11 մետրանոց հարվածների արդյունքում 3 հաղթեցին Պերուի հավաքականին։ Խաղի հերոսը դարձավ դարպասապա Անդրյու Ռեդմեյը, ով փոխարինման դուրս եկավ վճռորոշ հարվածներից առաջ եւ հետ մղեց պերուանցիների վերջին հարվածը։ Ահմադ Բինալի մարզադաշտում ավստրալիացիները տոնում էին հաղթանակը։ Ավստրալիան արդեն 5-րդ անգամ անընդմեջ հաղթահարում է որակավորման փուլը եւ կմասնակցի աշխարհի գավաթի մրցաշարին։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին կարող եք հետևել ազատություն.am կայքերում եւ սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է։